Ես հայկն եմ, հոկտեմբերի 1-ից 31-ը մասնակցելու եմ ին ֆինանսների միամսյակին, որպեսզի գիտելիքներ կուտակեմ ֆինանսների վերաբերյալ եւ կարողանամ օգտագործել դրանք։ Մասնակցելու եմ ֆինանսական թեմաներով մրցույթների, խաղալու եմ ուսանողների ինտելեկտուալ խաղում, շրջագայելու եմ ավտոբուսով եւ լինելու եմ ֆինանսական կառույցներում։ Իմ երազանքն եմ փակցնելու երազանքների ծառին, մասնակցելու եմ ֆինանսական թեմաներով վանավեճերի, սեմինարների, էքսպո ցուցահանդեսների։ Մանրամասները abcfinance.am կայքում։ Միացիր ինձ։